Բայց այս երգերը, այս սիրո երգերը տարբեր են նրանով, որ սրանք այն իսկական սիրո մասին են, այն տիեզերական սերը, որ հանդիպում է մի անգամ մարդու կյանքում եւ կարող է մարդ վախենա այդ սիրուն հանդիպելուց։ Այսինքն դրանց մեջ վախ կա, մի հատ սրբազան վախ, անբացատրելի, որը բացատրություն չունի, որովհետեւ որևէ աշխարհում գիտնական չի բացատրել ինչ է այդ սերը, որ պատահում։ Մեր ժողովուրդ ասում է՝ սերը աթարին կպավ, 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 վերջ, էլ դու չես որոշում, այդ դա քեզ հանդիպում է ուղղակի, կամ կհանդիպի, կամ չի հանդիպի։ Եւ մեծ գրականության մեջ Ռոմեո Ջուլիետ եւ այլն, որ մարդ պատրաստ է իր կյանքը տա դրա համար, այսինքն կյանքը կզոհի, այդ սիրո մասին են այդ երգերը։ Այդպիսի երգեր հազվագյուտ են հանդիպում աշխարհում, որը կարող է արտացոլի այդպիսի սերը, որ թվում է սա այն սերն է, որ տիեզերքում այդ սերը մի բուն ունի եւ այդ բնի մեջ թաքնված այդ լույսն է այդ երգը արտացոլում։ Դրանցից է Չինարեսը, դրանցից է Քելեր ցոլերը։ Տես, Քելեր ցոլերի հետ մի գեղեցիկ պատմություն կա, որ տղան գնում է սայլով, աղջկա հետ գնում է եւ գնում է դեզը բերի, գնում է դեպի արևը եւ աղջիկը ասում է տղային, ասում է՝ ետ արի, թող, խանդում է արևին, ասում է՝ թող արևին եւ արի տղա, իմ մոտ արի։